Մոտեցա, որպեսզի որձուկին սիրեմ, բայց հենց այդ պահին Զաբելը եկավ, բա թե ինձ իրեն մի սիրի, Զաբել, ասեցի քեզ սիրել եմ, սպասի որձուկին սիրեմ։ Զաբելը նորից խանդի տոպրակի նման։ Հետո գնաց սկսեց մոր հետ խաղալ, իսկ որձուկը բարկացավ, գնաց ու սկսեց իր հանքափորի աշխատանքները։ Բա թե ինձ ոչ մեկ պետք չի, ես հիմա իմ համար իմ տունն ու տեղը կսարքեմ, կնստեմ։ Ու սկսեց փորել ու փորել, անդադար, առանց դադարի։ Գործը անում է անձնվիրաբար, մեծ էներգիայով ու չի էլ բողոքում, տեսեք ինչպես է փորում։ Կներեք, կարելի է ձեզ մեկ հարց։ Ասում է, չեք տեսնում, աշխատում ենք։ Ուղիղ վրես։ Լավ, կներեք, չխանգարեմ, միայն մի հարց կարելի է։ Ասում է, տեսնում ես, աշխատում եմ։ Լավ, լավ, չխանգարենք մենք, ինքը շատ աշխատասեր տղա է, եթե պետք է, ամեն դեպքում գրեք։ Հա, փորելուց հետո իր տեղը ինքը սարքեց ու նստեց, այնպես որ պատրաստ է գալ, կառուցել իր նոր տունը և ապրել այնտեղ։ Ասեցի որձուկ, ինչ որ պետք էր, լավ մնա։